Când acum e data fazin, e ca gata, nici nu te sună, voș, gavita, chiar n-am zis că ești nici zârcheliu, e, n-am dat mai prea când te-a pus în server, a vrea după ce m-a snaxat și că vei ar putea, nici pe seara după ce m-a snaxat, e, își fa nuțiune, aranție lui tinerii, am acumpat, uțun, veți uțun eu cohmov, cohm că vei archeț, dar chiar n-am zis că ești nici zârcheliu, e, n-am zis că ești nici zârcheliu, e, n-am zis că ești nici zârcheliu, am mai. Մեծ շփոթ դատանում ընթացող նիստից հետո երեք հայտի դարձավ, որ դատանը ներժել է ԱԾ-ի շարքությունը Դավիթ Սարգսյանի կառնավորելու վերաբերյալ, Սարգսյան պնդում է, որ դա շինծու է եւ քաղաքական հետապնդում է նկատմամբ։ Դուք այս ընթացքում նաեւ դատանի որոշումից հետո քաղաքական հետապնդման կարեր տեսնում եք եւ Սարգսյանը կարևորացել էր չի նահանջելու եւ շարունակել է պայքարը։ Դուք որևէ օրակարգ պատկերացնում եք իշխանապահության վերաբերյալ Սարգսյանի հետ, որևէ համագործակցություն իշխանության դեմ պայքարի հարցում։ Երեք հարցի երեքին պատասխանել եմ։ Առաջինը, խորհրդանի տարիքում ասել եմ, որ բավարար ապացույցներ չկան այն, որ Գայք Սարգսյանը ձերբերությունը զետքի է, հետևաբար ես իմ հարցի մեջ դատախազին ասել եմ, հնարավոր է իրավիճակ, որ խորհրդանը հայտարար լինի անձերբերությունից զրկելու պատճառով երեք դատերի ունեցել, 57 մարդ հիմա վստահ են հարցեր ունի իրենց համոզողների, այս դա մեր խնդիրը չի, մենք մեր համոզունքը արտահայտել ենք եւ դա հաստատվել է դատարանի որոշումով։ Մնացած մասով քաղաքական աթևոր կարդացեք լուսավորացման կուսակցության հայտարարությունը, որտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ քրեական գործ ունի քաղաքական վերահսկողություն։ Քրեական գործի նախատեսության դիտերը բաժանված են երեք քաղաքական գործիչների նախարարների, ովքեր դրան հրապարակել են, ինչի խախտում են, ինչի մասին են խոսեցին պարլամենտում։ Հետևաբար այն ունի քաղաքական խնդիր։ Ինչ ապրելու իշխանապահության օրակարգին է հարցին ենք պատասխանել, որ մեզ համար ունի դեր ամեն օր 600 մարդ համավարակով պայմանավորված դանդ եմ առակակիր, որը 10, 18 միոր, միոր չիրը, 11, մահել եմ ուտում, ենք ես ժամանակալ եմ ասնում, որև է հրաժարականի հարց չենք ու ասացնում, բայց միր նույն ժամանակ ասել են, որ համարակի ավատից հետո կամ թվերի նվազումից հետո, իրավիճակը կանոնալից հետո, մենք քաղաքական պատասխանության հարցին բարձրացնելու, որը ես եմ ասել անդրանից ելիքով վաճապետի աշխերի նաև։ Հետապաշտ ձեր որոված է պատասխանը, որ ինորվանի շարձ։ Քնիչ անձնան ժողովի հետ կապված։ Քնիչ անձնան հետ կապված էլ ասել եմ, դա մեր գաղափարն է, մենք ենք գաղափարը դեր շրջանության մեջ, ոչում ենք, որ մեր գործընկերները նախաձեռնել են, բայց մի բան ենք ասել, ասել են լավ կլինի, որ նախագահը լուսավորացնի։ Համաձայնության եկել եք դրա շուրջ։ Մոտավորապես քննարկումներ կան։ Այսինքն կլինի քնիչ անձնան ժողովի։ Հույսն է։ Ինչու՞, որովհետև խորհրդանում կա երկու դիմության կոմից նախագահով քնիչ անձնան ժողովը, հիմա ես մենք կարծում եմ, որ պետք է լինի սովորական, այսինքն լրագրողները ձևակերպեն, ընդհանրապես նախապայմաններով են